Բարև ձեզ։ Մենք տեսանք, որ Node.js-ը մեծ հնարավորություն է տալիս JavaScript-ը աշխատացնել browser-ից դուրս։ Նաև մենք կարող ենք ուրեմն բաժանենք մեր կոդը տարբեր ֆայլերի, օգտագործելով կամ CommonJS ստանդարտը, կամ ES, այսպես ասած ECMAScript-ի ստանդարտը։ Իմիջած ECMAScript-ին մենք ասում են ES, այնպես որ իսկ եթե լսեք ES6, դա նշանակում է ECMAScript-ի 6-րդ version-ը, հա, այնպես որ ES6 մոդյուլները, որտեվ մոդյուլները ոնց որ մտան ECMAScript-ի ստանդարտի մեջ 6-րդ version-ում, այնպես որ հաճախ իրենց կոչում են ES6 մոդյուլներ, բայց դե կարճ ասած մեր ստանդարտ import-export մոդյուլներն են։ Ուրեմն այս հնարավորությունը մենք ունենք Node-ի միջոցով։ Այդ բացի այդ ամենից, Node-ը մեզ նաև տալիս է տարբեր արդեն ստեղծված մոդյուլներ, որ մենք կարող ենք օգտագործենք։ Օրինակ, մեզ տալիս է մոդյուլ, որ հնարավորություն է տալիս ֆայլի համակարգի հետ աշխատել, որպեսզի մենք կարողանանք ֆայլեր կարդանք, ֆայլեր գրենք, ստեղծենք եւ այլն։ Path-երի հետ աշխատենք եւ այլն։ Նենց որ եկեք ուսումնասիրենք մի քանի այս մոդյուլներից։ Բայց ամենասկզբից եկեք ստեղծենք մի հատ նոր Node.js-ի պրոյեկտ։ Նենց որ ստեղ կգնամ open, ես հիմա Visual Studio Code-ի մեջ եմ, desktop-ում կստեղծեմ մի հատ նոր directory կամ նոր papka, եկեք կոչենք example 2, օրինակ 2, ահա իրեն բացեմ եւ իհարկե ինքը դադարք papka է, հա, դադարք directory է այս պահին, իր մեջ բան չկա, բայց խնդիր չկա, մեզ պետք է ուրեմն ամենասկզբից ստեղծել մի հատ package.json, որը մենք կանենք օգտագործելով ուրեմն npm init-ը, այնպես որ եկեք սենց բան անենք, սա մի քիչ մեծացնեմ։ Եվ այստեղ կգրեմ npm init։ Հիմա եթե ուշադրություն դարձրեք, ուրեմն ստեղ երբ որ npm init եք անում, ինքանընդհատ մեզ հարց է տալիս, հետո փակագծերի մեջ տալիս է մեզ ինչ-որ առաջարկ, այն պատասխանը, որ ինքը ենթադրում է մենք կտանք։ Մենք եթե enter սխմենք, նշանակում է մենք ընդունում ենք այդ պատասխանը, չէ՞։ Հիմա նայեք ստեղ, մենք կարող ենք այսպես մի բան անենք, եկեք դուրս գանք ու գրենք npm init -yes։ Yes նշանակում է այո, այսինքն ստացվում է, որ մենք ուզում ենք npm init անենք եւ բոլոր հարցերին ուղղակի ասենք այո, այսինքն ընդունենք իր առաջարկները։ Նենց որ թող ինքը package.json-ը ստեղծի ոնց ուզում է, կարճ ասած։ Նենց որ ստեղծում ենք դրան, ահա խնդրեմ, package.json-ը ստեղծվեց եւ ահա խնդրեմ, ինքը լրացրեց, ինքը անունի մեջ դրեց իմիջալոց մեր, ուրեմն directory անունը, մեր papka-ի անունը, version-ը ենթադրեց 1.0, description դե իհարկե չունի։ Քանի որ մենք չենք ասել իրեն կոնկրետ որտեից է սկսում մեր ծրագիրը, ենթադրեց երևի index.js-ը։ Կարճ ասած, ինչ որ տարբեր խառը բաներ եք դրել, ուրեմն եկեք նախ եւ առաջ ավելացնենք ուրեմն type module, որպեսզի մենք կարողանանք օգտագործենք ES6-ի module-ները, հա, մեր կոդի մեջ, եւ քանի որ ինքը ենթադրում է, որ մեր ծրագիրը սկսում է index.js-ից, ինչու՞ չէ, հենց եկեք հենց այդ անունով էլ ստեղծենք մի հատ file, հենց որ եկեք ստեղծենք մի հատ file, որի անունը կլինի index.js։ Հիմա ստեղ եթե մենք անենք ինչ որ console.log hi, եւ ստեղ գրենք node index.js, խնդրեմ ինքը կլինի hi, okay։ Ուրեմն մեր ծրագիրը աշխատում է, ամեն ինչ լավ է, ամեն ինչ պատրաստ է, եկեք մի քիչ կոդ գրենք։ Ուրեմն առաջին մոդյուլը, որի մասին ես ուզում եմ խոսեմ այսօր, կոչվում է path։ Ոնց որ կանենք import path from path, շատ բարձ, էլի սա պետք չի npm install անել կամ yarn add անել, որևէ տենց մի բան, ինքը արդեն կա, ինքը արդեն node-ի հետ գալիս է, եւ կոնկրետ path-ը հնարավորություն է մեզ տալիս աշխատել ուրեմն file-ի համակարգի path-երի հետ։ Path նշանակում է ճանապարհ, այսինքն ճանապարհ դեպի ինչ որ մի տեղ մեր file համակարգի մեջ։ Մենք կարող ենք տարբեր ֆունկցիաներ կան իրենից կցած, օրինակ կարող ենք անենք path.resolve։ Եթե այսպես անենք, ինքը կտա հիմիկվա papka-ի path-ը, այսինքն ինչպես հասնել հիմիկվա papka-ին file-ի համակարգում, այնպես որ սա եթե ուրեմն վերագրենք մենք const current dir, հա, ինչ որ sense մի բան, եթե սա log անենք current dir, տեսեք ինչ կտեսնենք։ Խնդրեմ, ուրեմն քանի որ ես Mac եմ օգտագործում եւ ոչ Windows, ես իմ path-ը ոչ թե C-ով ասում, այլ սկսում ա root-ով, այսինքն այս
slash-ով, հա, ուրեմն ես սկսում եմ root-ից, ու հետո որի մեջ կա papka users, որի մեջ կա մի հատ ուրիշ directory armeshchan, որի մեջ կա ուրիշ directory documents, որի մեջ նոր արդեն կա example 2, որի մեջ մենք հիմա կանք, որի մեջ այս ոնց որ file-ը աշխատեց, չէ՞, հետևաբար path resolver-ը վերադարձեց is path-ը, հարմար բան է։ Այսինքն միշտ երբ որ դուք աշխատում եք Node.js-ի մեջ, ուզում եք հասկանաք մի ոպե հիմիկվա path-ը որնա, դուք կարող եք անեք path.resolve եւ ինքը կտա։ Հարմար բան է։ Այսինքն եթե մենք ուզում ենք path ստեղծենք դեպի օրինակ հենց index.js-ը, մենք կարող ենք sense բան անենք, կարող ենք անենք path.join, որը նշանակում է կապսելու իրար, current dir եւ ու file-ը անենք index.js։ Եվ սա մենք կստեղծի մի հատ նոր path, մի հատ նոր text, հա, path-ը text-ը, file path, որը ուրեմն կլինի path կամ ճանապարհ դեպի is file-ը, կոնկրետ is file-ը, այնպես որ ստեղ կարող ենք անել console.log file path, եւ հիմա սա եթե աշխատացնենք, խնդրեմ, կա ուրեմն users-ի մեջ կա papka slash-ի մեջ root-ի մեջ կա papka users, հետո armeshchan documents example 2, որի մեջ նոր կա index.js։ Եվ այսպես մենք կարող ենք ցանկացած path ստանանք, հա, դեպի ցանկացած, ուրեմն, papka-ի եւ file-ի միջոց։ Այլ ինչ կարող ենք անենք։ Հա, կարող ենք ուրեմն եղած path-ը կարող ենք parse անենք։ Parse, այսինքն, եթե մենք ուզում ենք հասկանանք իր դետալները, օրինակ, պատկերացեք, ձեզ տրվում է մի հատ path, ոչ թե դուք եք սարքում, այլ ձե ինչ որ ֆունկցիա ունեք, որը ուրեմն ստանում է ինչ որ path։ Ու դուք ուզում եք օրինակ այդ path-ի մեջի file-ի անունը իմանալ, կամ այդ path-ի մեջի path-ը մենակ դեպի papkan, բայց ոչ թե file-ի, հա։ Այսինքն ուզում եք իմանալ path-ը դեպի այդ papkan, որի մեջ այդ file-ը կա, կամ ուզում եք իմանալ ուրեմն այդ file-ի extension-ը ինչով է ավարտվում, դա JS-ա, դա HTML-ա, թե ինչա, ինչպես դա կարող եք իմանալ։ Next step, գոյությունի path.parse, որին տալիս եք ցանկացած path, եւ ինքը իրեն կջարդի մասնիկների եւ կլցնի մի հատ օբյեկտի մեջ, եւ այդ օբյեկտը կվերադարձնի։ Եկեք այդ օբյեկտին տպենք էկրանի վրա։ console.log, եկեք սա հանենք, որ չխճճվենք։ Հիմա եթե սա աշխատացնեմ, խնդրեմ, նայեք, ինքը վերադարձեց մի հատ օբյեկտ, որի մեջ կա root, root այսինքն որտեղից է այս path-ը սկսում, դա սկսում է slash-ից, path-ը դեպի այդ papkan, հա, այս file-ը, այս path-ի սայը, base-ը այսինքն ոնց որ ընդհանուր անունը, հա, սայը, extension-ը սայը, այսինքն ինչով այդ անունը ավարտվում, եւ իհարկե file-ի հենց անունը։ Ես ինչ ես ասում, որ եթե դուք պետք է աշխատեք ուրեմն path-երի հետ եւ ձեզ պետք է իրենց կպցնել իրար կամ ստանալ հիմիկվա papka-ի path-ը կամ ջարդել path-ը դետալների, որպեսզի հասկանաք ուրեմն անունը ինչ այդ file-ի, որի path-ը կա եւ այլն, այդ բոլոր ֆունկցիաները ուրեմն կան գծած ուրեմն path-ի module-ից, որին դուք կարող եք import անեք այսպես։ Իմջայս դուք նաեւ կարող եք այսպես անեք, օրինակ գրեք sense resolve join եւ parse, չէ՞, եւ ստեղ կարող ենք ոչ թե անենք path.resolve, այլ ուղակի գրենք resolve join եւ parse, եւ նույն արդյունքը մենք կստանանք, խնդրեմ, օքեյ, լավ, հիմա եթե ձեզ հետ աշխում է ոնց որ ուրիշ ինչ ֆունկցիաներ կան գծած path-ին, նայեք ինչ ենք անում, գնում ենք Google-ին եւ ասում ենք node.js path, այդ կամ բան, եւ հենց առաջինը, որ ինքը կբերի, բացում եք Եվ խնդրեմ, ինքը կտա բոլոր ուրեմն ֆունկցիաները, որոնք որ կցած են path-ին, եւ իհարկե իրենց ուրեմն բացատրությունը, հա, ինչպես օրինակները, ինչպես են կարելի օգտագործել իր դերը եւ այն եւ այն։ Ոնց որ հարմար բան է։ Լավ։ Path-ի մասին խոսացինք։ Էլ ինչ module կա, որը շատ կարեւոր է, որը ուրեմն Node.js-ը մեզ տալիս է։ Հաջորդը կոչվում է FS, այսինքն file system, file համակարգ։ Okay, ուրեմն նախևաճ եկեք import անենք fs-ը, import fs from fs։ Եվ fs-ը ունի բազմաթիվ տարբեր ֆունկցիաներ, որը մեզ հնարավորություն է տալիս file-ի համակարգի հետ աշխատել։ Օրինակ եկեք ինչ որ file կարդանք, օրինակ ինչու՞ չէ, եկեք package.json-ը կարդանք, հա, ո՞նց կարդանք իրեն, դե կարդալ նշանակում է read, չէ՞, անգլերեն read, ու մենք ուզում ենք կարդանք file, read file, that's what fs-ին կցած է մի հատ read file,
որը ընդունում է ուրեմն նախ եւ առաջ path-ը դեպի end file-ը, որ մենք ուզում ենք կարդանք, դե ինչու՞ չէ, եկեք օգտագործենք, եկեք, չէ, սա չէ, եկեք index.js-ի տեղը, եկեք անենք package.json։ Ահա, խնդրեմ։ Հիմա, այսինքն ինչ է ստացվում, որ resolve-ը մեզ կտա current directory-ն, այսինքն հիմիկվա պապկան, որի մենք կկապցնենք package.json, okay, որպեսզի ստանանք ընդհանուր path-ը։ Այդ ընդհանուր path-ը եկեք վերցնենք եւ դնենք ստեղ։ Ասենք, եթե մենք ուղղակի sense կարդանք իրեն, ինքը կկարդա իրեն որպես հենց binary, հա, որ թվայնացված, այսպես ասած, բայց մենք ուզում ենք կարդանք իրեն որպես տառեր։ Հենց որ կասենք UTF-8, սա նշանակում է ոնց որ character encoding, այսինքն ոնց ասեմ, մենք ուզում ենք տառային վարիանտը ստանալ, այլ ոչ թե թվայնացված, հա։ Եվ տալիս ենք մի հատ callback։ Մի հատ ֆունկցիա, որը ինքը կկանչի այն ժամանակ, երբ որ file-ը ամբողջովին կարդացվի։ Առաջին պարամետրը, որ ինքը կընդունի, կլինի error, երկրորդ պարամետրը կլինի հենց file-ի text-ը։ Այսինքն, եթե չստացվի, ինքը այս ֆունկցիան կկանչի ինչ որ error-ով, եթե ամեն ինչ ստացվի, error-ը դադար կլինի, text-ը կգա, okay, that's what I ենթադրում եմ կաշխատի, that's why եկեք անենք console.log text, հա, ինչ որ sense մի բան, եկեք հիմա սա աշխատացնենք։ Ուպ։ Հեսա։ Ահա, խնդրեմ։ Տպեց ուրեմն այս package.json-ի ինֆորմացիան, չէ՞, այսինքն ստեղ մենք տպեցինք այս տեքստը, հա, որը ինքը կարդաց այս file-ից։ Այսինքն ինչ է ստացվում, որ read file-ը մեզ հնարավորություն է տալիս կարդալ ցանկացած file-ից մեր file system-ի մեջ, մեզ ընդամենը պետք է իր path-ը եւ այդ կամ բան։ Տալիս են callback, որ կկանչվում այն ժամանակ, երբ որ ինքը աշխատում է։ Հիմա callback-ը դա մի մոտեցում է, թե ինչպես կարելի է asynchron ֆունկցիաների հետ աշխատել։ Երկրորդ մոտեցումը օգտագործել promise-ներ, այսպես ասած խոստումներ, բայց երբ որ Node.js-ը նոր է ստեղծվել, խոստումներ դեռ չկային ECMAScript-ի մեջ, բայց հետո ավելացան։ Նենց որ ինչ ստացվեց, որ Node.js-ի module-ները շարունակեցին ունենալ callback-ով ֆունկցիաներ, օրինակ այս read file-ը ինչպես տեսնում եք, ընդունում է callback, չէ՞։ Բայց նաև ավելացրեցին promise-ների ֆունկցիաներ, այսինքն ֆունկցիաներ, որոնք որ վերադառնում են promise, խոստում։ Ինչպես են իրենք հասանելի, նայեք ստեղ, մենք գրում ենք ոչ թե այսպես, այլ գրում ենք այսպես, նայեք, գրում ենք fs.promises, okay, I promises-ի վրա արդեն կցած են բոլոր նույն անունով ֆունկցիաները, բայց իրենք ոչ թե ընդունում են callback-ներ, այլ արդեն վերադառնում են promise, այսինքն նույնպես կա read file, չէ՞, ինքը նույնպես ընդունում է file path եւ character encoding UTF-8, չէ՞, բայց ինքը callback չի ընդունում, ինքը դրա տեղը վերադառնում է խոստում, որին մենք կարող ենք անենք դա then, չէ՞, որը մեզ կտա ուրեմն պատասխանը text, որը մեզ կարող ենք տպենք էկրանի վրա։ Այսինքն այսպես, հիմա եթե սա clear անենք, clear, եւ սա աշխատացնենք, ինչպես տեսնում եք, նորեն նույն ձևի կարդաց եւ տպեց էկրանի վրա։ Ես անձամբ սիրում եմ աշխատել promise-ների հետ, խոստումների հետ, նենց որ կարաչարկեմ այս վարիանտը օգտագործեք, բայց ուղղակի եթե գիտակցեք, որ սա էլ է հնարավոր, okay, երկուսն էլ հնարավոր է։ Լավ, կարդալ ուրեմն ֆայլը հասկացանք, ինչպես կարելի է ստեղծել ֆայլ եւ գրել իր մեջ։ Նայեք ինչ կարող ենք անել։ Promise-ը ոչ թե read file, այլ write file։ Եկեք գրենք, բայց ոչ թե ստեղ, այլ եկեք ինչ որ հորինենք, ինչ որ նոր անուն, ինչ որ, չգիտեմ, հոպար .txt .txt, ահա։ Եկեք հոպար .txt file ստեղծենք այս նույն պապկայի մեջ։ Եվ իրեն գրենք write file, բայց ստեղ որպես երկրորդ պարամետր տալիս ենք այն տեքստը, որ մենք գրում ենք իր մեջ։ Օրինակ, բարև ձեզ։ Ինչո՞ս ես մի բան, okay? Then-ը կկանչվի այն ժամանակ, երբ որ file-ը ստեղծվի, բայց այս բանը իհարկե պետք չի։ Ուղղակի եկեք աշխատացնենք եւ տեսնենք ինչ կլինի։ Այնց որ եկեք աշխատացնենք իրեն, պուպ։ Եվ ինչպես տեսնում եք, ստեղծվեց մի հատ նոր file, hopar.txt։ Եթե իրեն բացենք, իր մեջ գրած է բարձրս։ Այսինքն ինչ է ստացվում, որ ուրեմն այս fs module-ի միջոցով մենք կարող ենք ուրեմն file համակարգի հետ աշխատենք, file-եր ստեղծենք, file-եր կարդանք, պապկաներ ստեղծենք, այդ անուններ փոխենք, լիքը խառը բաներ։ Եթե ուզում եք տեսնեք
էլ ինչ ֆունկցիաներ հնարավոր է FS-ի մեջ, մենք կարող ենք ուրեմն Google-ին հարցնել, այնպես որ Node.js FS։ Եվ հենց առաջինը, եթե բացեք, ահա խնդրեմ, կան ուրեմն, եթե մենք օգտագործում ենք read file, չէ, IS1-ը, բայց իրականում լիքը տարբեր, ուրեմն տարբերակներ կան, հա, թե ինչ կարելի է օգտագործել։ Հայ միջալուց, եկեք տեսնենք ինչպես կարելի է ուրեմն ջնջել file-ը unlink։ Այ իրականում սա է unlink, որը ուղղակի ընդունում է path, չէ, որը delete է անում։ Okay, նենց որ եկեք փորձենք դա օգտագործել, նենց որ ffpromises, ոչ թե write file, այլ unlink։ Եվ այս անգամ մենք ընդհանրապես կտանք file path դեպի hopper.txt, չէ՞։ Եվ տեսնենք ինչ կլինի։ Եթե մենք սա աշխատացնենք, խնդրեմ, hopper.txt-ն անհետացավ ստեղից։ Տեսակ, որովհետև մենք ստեղ այսինք unlink, որը ոնց որ remove-ն է կամ delete-ն է, հա՞։ Այսինքն մենք կարող ենք ստեղծենք, կարող ենք ջնջենք, ինքը խառը բան է։ Եվ պարզվում է, որ այս ամենը շատ օգտակար է, եւ մենք կտեսնենք ինչպես կարելի է այս ամենը օգտագործել ապագայում, ինչ որ հույսով եմ ես քանը պարզեր, մենք շուտով կհանդիպենք առաջ։